մարդիկ էլ կան, ապրում են սոցիալական ցանցով, որովհետև իրենք իրենց կյանքը պակաս հետաքրքիր են համարում։ Ինչի մասին ենք մենք այստեղ խոսում։ Մարդու մասին, ով ունի ցածր ինքնագնահատական, ունի ցածր ձգտումներ եւ ապրում է այլ մարդու կյանքով, այսինքն այսօր սոցիալական ցանցը ինչին է փոխարինում երեկվա տաղավարային խոսակցություններին, բամբասանքներին միգուցե։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք։ Հիմա մենք չենք կարող ասել, թե այդ շփումները որտեղ է ավելի հարմար իրականացնել, սոցիալական ցանցերում, թե իրական կյանքում, հա, որովհետև սոցիալական, հիմա նույնիսկ սոցիալական շփումները մեծամասամբ տեղափոխվել են սոցիալական մեդիայի հարթակում, այնտեղ է շփումներ իրականացնում։ Երբ որ մենք ասում ենք սոցիալական շփումներում խաթարում է լինում, կարող են մեզ հակադարձել, ասեն մենք լավ էլ շփվում ենք, սոցիալական շփում ենք ապահովում, բայց դա միևնույնն է, չի փոխարինի ռեալ շփումներին։